Շնորհակալություն, շնորհակալություն ամփոփեցեցի համար Տիկին Վարդապետյան։ Քիչ առաջ իմ գործընկերոջս կողմից Իսա Գաբրիելյանի կողմից հնչեցվեց հարցը, խնդիրը, որը կապված է ավագանու անդամ Արման Անտոնյանի նկատմամբ մահափորձի վերաբերյալ քրեական գործին։ Ես այնքան եմ կարևորում այս էպիզոդը այս քրեական գործի, որ ուզում եմ դետալային կրկին ներկայացնել մի քիչ ավելի հանրության համար նաև պատկերացումներ կազմելու համար։ Տեսեք, օգոստոսի 1-ին 21 թվականի զինված խումբը հարձակում է գործել Արման Անտոնյանի ընտանիքին պատկանող բնակարանի վրա, դանակահարել են նրա 86-ամյա հորը, որից հետո սառը զենքով հարվածներ են հասցրել Անտոնյանի գլխին, և որից հետո 11 դանակի հարված են հասցրել նրան։ Այսինքն, սա առանձնապես ծանր հանցագործություն է, մահափորձ է, և միայն երջանիկ պատահականությամբ Արման Անտոնյանը չի զրկվել կյանքից։ Բավականին հիմնավոր կասկածներ կան, որ այս հանցագործությունը պայմանավորված է Արման Անտոնյանի մասնագիտական պրոֆեսիոնալ գործունեության հետ, որովհետև դրանից առաջ նա հնչեցրել է մի շարք ֆինանսական խախտումների վերաբերյալ տվյալներ, որոնք վերաբերում են հեծանվային հրապարակին, ինչը գտնվում է քաղաքապետարանի ներքո, քաղաքապետարանի կառուցվածքային կազմի մեջ է մտնում, և դրանից հետո տեղի ունեցել այս հանցագործությունը։ Ավելացնեմ, մեկ օր անց հայտնի է եղել կասկածյալը, թե ով է արել, կասկածյալները, մեկ օր անց, և հետո պարզվում է, որ այս կասկածյալներից մեկը արդեն չկա, Հայաստանի Հանրապետություն սահմանն է լքել, և երկրորդն էլ գտնվում է հիմա Միացյալ Նահանգներում։ Ես այս գործի քննության որակի վերաբերյալ դժվարանում եմ բառեր գտնել, փնթիություն ասեմ, դիտավորություն ասեմ, ինչ-որ շահագրգռվածություն ասեմ, բայց ինչ էլ որակենք, հաստատ ավելի քիչ է։ Եվ խնդրում այս մասին, եթե լրացում ունեք ասելու, ժամանակով սահմանափակված եք եղել երևի, ասեք և կարձագանք ինձ։ Աստայության լրացում կդժվարանամ ասել, որովհետև դուք աստայության բարձրաձայնեցիք խնդիրը, ես գնահատականների մեջ ուզում եմ մի փոքր ավելի զուսպ լինել, բայց այո, մենք ունենք քննության արդյունքում նաև անձինք, որոնք որ աստայության հաջողացրել են խուսափել պատասխանատվությունից, հա, կամ գոնե բարութային գործողություններին մասնակցելուց, այո, մեկ անձ, երկու անձ գտնվում են հետախուզման մեջ, և այս առումով քննության այն փուլում, որը որ դատախազական վերահսկողական գործառույթի շրջանակներում պահանջվել է, ունենք խնդիրներ քննության տեսանկյունից, նշեցի արդեն, որ որոշակի հանձնարարություններ տրված են, և պարբերաբար այս գործի վերաբերյալ մենք վարույթն իրականացնող մարմնից տեղեկատվություն ենք ուզում, գործն ենք վերցնում, կարդում ենք և պահում ենք մեր ուշադրության տակ։ Ցավոք, սա այն իրավիճակն է, որ քննության շատ թիրախային, արագ և արդյունավետ գործունեությունը խիստ անհրաժեշտ էր, և այս փուլում մենք ուղղակի փորձում ենք լրացնել այդ բացը արդեն մյուս բոլոր գործողությունները հանձնարարելով և կատարելով։ Աստայության ցավում եմ, բայց բովանդակային էլ ասելու բան չունեմ։ Համեցեք արձագանք։ Շնորհակալություն, խնդրում եմ վերցնել ձեր անձնական հսկողության տակ այս քրեական գործը, որովհետև ցանկացած իրավապահ մարմինների օպերատիվ հետախուզական կլինի, թե քնչական, քաչ հայտնի է, որ սպանության նման փորձերը, նման հարցակումները պետք է տակ հետքերով շատ արագ օպերատիվ հետախուզական և քնչական միջոցառումներ կիրառվեն, և այստեղ պետք չէ սպասել դատախազի ցուցումներին կամ հրահանգներին, բայց այն աստիճան են գործել, որ այդ երկու անձանց հանձին հնարավորություն ունեցել լքել Հայաստանի Հանրապետությունը։ Բացի այդ, այն տրանսպորտային միջոցը, որտեղ եղել է արյան հետքեր, հանցագործություն կատարած անձանց վրա արյունը տեղափոխվել է, ասենք, տրանսպորտային միջոցի ներսում նստարանների վրա, նույնիսկ այս փորձաքննություն այնքան ուշ են արել, որ փորձաքննության արդյունքները հնարավոր չի եղել իմի բերել, որովհետև արդեն մաքրած են եղել մի քանի անգամ, և այս քրեական գործը, որ կարդում ենք, շատ-շատ հարցեր են առաջանում, և խնդրում եմ նաև ուսումնասիրել պատասխանատու պաշտոնատար անձանց գործողությունների շրջանակը նաև։ Շնորհակալություն, այսքան։ Շնորհակալ եմ։
Այս առումով մենք ես արդեն ինձ մոտ նաև նշեցի, թեև գործը գտնվում էր իմ ուշադրության ներքո, մենք աշխատենք մաքսիմալ շատ հանրային իրազեկման տիրույթում պահել գործը, և այո, գլխավոր դատախազությունում ուշադրության ներքո։